մեկը շատ կենսուրախ, շատ ակտիվ բալիկ էր, էներգիայով լի, անդադ շարժման մեջ, եւ այդ փոքրուց էլ իր մոտ ինչ որ աստվածատուր գերբնական ուժ կար։ Խոսքը Նարեկ Գինոսյանի մասին է։ Ընկերասեր ու կյանքը սիրող, այսպես է մայրը բնութագրում որդուն։ Դեռ վաղ տարիքից էր Նարեկը հետաքրքրված սպորտով։ Բասկետբոլի թիմի ավագն էր, լավ ֆուտբոլ էր խաղում, ամեն սպորտաձևի մեջ ինքը կար, փորձում էր, այսպես որոնում էր էլի իրանը որն ա, որոնեց, որոնեց ու որոշեց, որ պիտք է բռնցքամարտիկ դառնա։ Բռնցքամարտում Նարեկը բազմաթիվ հաջողություններ է ունեցել՝ մեդալներ, գավաթներ եւ պատվոգրեր։ Հիմնական դպրոցն ավարտելուց հետո նա ընդունվել է Երևանի Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջ, ապա նաև Երևանի ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի բռնցքամարտի բաժինը։ Առաջի կիսամյակն ավարտեց, 20 թվականի հունվարի 31-ին զորակոչվեց բանակ։ Բանակում Նարեկն օրինակելի եւ կարգապահ զինվոր էր, վաշտի ավագ հրաձիգն էր։ Ծառայության ընթացքում եւս երիտասարդ տղան չէր մոռանում սիրելի սպորտաձևի մասին։ Զորամասի այդ մարզասրահում առաջի լուսանկարներից մեկը իրեն էր փակցված, որտեղ այդտեղ անկյուն կա մարզիկների իր, այսպես ասած, մեդալներով, շատ ակտիվ, նաև առողջ ապրելակերպ էր վարում, մարզվում էր։ Նարեկն ընդամենը 8 ամսվա զինծառայող էր, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Հենց առաջին օրվանից երիտասարդ տղան մասնակցել է տարբեր մարտերի, տարբեր ուղղություններում։ Շատ-շատ տղաների կյանքեր ա փրկել, պատմում են, որ դե ինքը ֆիզիկապես շատ լավ պատրաստված էր, ամեն ուսերին, ասում ա, վիրավոր տղաներին մարտի դաշտից դուրս էր անում, շատ անվախ էր։ Անվախ տղան նույն քաջությամբ էլ շարունակել է պայքարը մինչև հոկտեմբերի 31-ը եւ հայրենիքը պաշտպանելիս անմահացել անօդաչու թռչող սարքի հարվածից։ Իր զոհվելը գիտակցաբար ա եղել, այսինքն ինքը հասկացել ա ուր ա գնում ու կարող ա եւ ողջ չմնա։ Նարեկի զոհվելուց հետո Գինոսյանների ընտանիքում խորը կսկիծ ու դառը տխրություն էր տիրում։ Նարեկի կրտսեր եղբայրը Սարգիսն էր միայն, որ սթափեցնում էր տիկին Կարինեին եւ հիշեցնում իրականության մասին։ 2 տարի անցել էր Նարեկի դեպքից ու մի օր ասեց. «Մամ, ես հնենց եմ ուզում, մեր տանը նորից երեխա, ախպեր եմ ուզում»։ Ես հասկանում էի, որ Սարգիսը ամեն գնով ուզում ա Նարեկի տեղը լրացնի, իր եղբոր կարոտը, ու անընդհատ Նարեկը Սարգիսի երազին գալիս էր, որ ես ողջ եմ, կենդանի եմ, գալու եմ։ Աստծու պարգև, առանց որևէ միջամտության, այսպես օրերից մի օր իմացա, որ բալիկ եմ սպասում։ Եվ լույս աշխարհ եկավ փոքրիկ Ռոբերտը, որն իսկապես լույս ու հույս բերեց Գինոսյանների ընտանիքին։ Արի իմ խելացի բալիկ, արի իմ համո բալիկ, իմ բալիկը շատ խելացի բալիկ է։ Ես իրան ասում եմ իմ չեմպիոն տղա ու հավատում եմ, որ ինքը անպայման իր եղբոր կիսատ գործը շարունակելու է։ Օրերից մի օր ինքը օլիմպիականի դրոշը անպայման բարձրացնել է, եռագույն դրոշը, այսպես ասած, որը ցավոք Նարեկս չկարողացավ։ Թեև Ռոբերտը դեռ շատ փոքր է, սակայն ծնողները նրան պատմում են ավագ եղբոր մասին, հպարտանում նրա սխրանքներով։ Ուժեղ բալիկ ա Ռոբերտս, ես համոզված եմ, որ ինքը իր եղբորը արժանի եղբայր ա լինելու։ Տան ամեն ինչը փոխվել անկեղծ ասած, չէի պատկերացնում, որ այն անգամ մտերիմներից մեկին խոստովանում եմ, ասում եմ, անգամ սկսել եմ երգել։ Ինձ Ռոբերտը երգացնում ա, ժպիտ ա եկել։ Փոքրիկ Ռոբերտի լույս աշխարհ գալով փոխվել է նաև այժմ արդեն ավագ եղբոր Սարգսի առօրյան։ Շատ մեծ ուրախություն ա, իմ մոտ էլ շատ փոփոխություն ա եղել։ Չգիտեմ, այն վաղտ որ Ռոբս չի եղել, մտածմունքներս տենց ա եղել, որ ինչքան էլ կողս մարդ լինի, մենակ եմ զգալու, ինձ հասկացող չի լինելու։ Հիմա այս զգացողությունս արդեն կորում է ու նպատակներս ավելի ա մեծանում, որտեղ մտածում եմ, որ ունեմ անելու, ունեմ աղբորս համար անելու, իմ համար անելու, արդեն ավելի շատացել է մոտ այդ ուրախանալու, ձգտելու, էլ չեմ այդ հիասթափությունը ապրում, էլի։ Շատ բան ա փոխվել, ճիշտն ասած։ Չգիտեմ, առաջին բան ա փոխվել։ Այնպես ա չենք մոռացել մեր Նարեկին, ուղղակի մեկ զբաղեցնում ա մեր կուճուրը։ Դարձյալ զգալով մայրանալու բերկրանքը, տիկին Կարինեն հորդորում է որդեկորույս մյուս մայրերին նույնպես դիմել այս քայլին եւ երբեք չհանձնվել։ Ինչ համով ա իմ Ռոբը, էս էլ իմ Ռոբիկն ա։ Բնականաբար հորդորում եմ մեր բոլոր հերոսածին մայրերին ունենան այդ բալիկները, որովհետև փրկություն է, լույս է, նոր հույս է, կյանքի իմաստ է, իմաստավորվում է կյանքդ, օրդ։ Ռոբս, օրինակ, այս շուրթերի, թուշիկների հատվածով ունի Նարեկի նմանություն։ Աչուկներով Սարգիսին է, եղբորն է նման, աչքերի երանգը։ Այսպես ինքը փորձել է երկու եղբայրներին նման, որ չնեղացնի էլի որևէ մեկին։ Ու ամեն օր ասում եմ, շնորհակալ եմ, Սարգիս ջան, առաջինը տղայիս, որ ամեն ինչ հորդորեց, որ ես այդ բալիկն ունենամ, Աստծո կամոք ունեցա։ Եվ Ռոբերտիս էլ կրկև ասեմ, շնորհակալ եմ, որ դու կաս իմ կյանքում։